ձե զոր քերը որ մի փոքր բաց են դուք կանստը ժողովուրդ հələ դուխով տղին ազգային ժողովում ճորրում ճորրում խոսում է հələ մի հատ տեսեք էլի ձեր կողքերը նայեք բասեք թողիշնի 3 միլիոն վարչապետ է կար երկրում 3 միլիոնից մի քանի տասնյակ հազար է եկել ասում է ի՞նչ իլը դուխից ես խոսում արա ի՞նչ ժողովրդի մեջ ասում է ժողովուրդը չուզի վարչապետ չեմ դառնալ ժողովուրդը չի ուզում իշքան ես բունկերներում այս հետ ես խեղճ մարդկաս տանջվելով պարելով տարի մար թատտակ մրե տարը եկել եմ դուրս արի դե տենակով ապ տալի Այդի վրտովաս քաղաքացի է, մի հատ դիշ կա խորհրդարանի շենքում, որ քաղաքացիների հասցեին աննորմալ բաներ է խոսում, պատգամավորների մարդիկ վրտովում են։